քանի որ ես պարֆյումերների մեծ սիրահար եմ, ձեռք եմ բերել այսպիսի հետաքրքիր քսուկ պարֆյում, երկուսը մեկում ձեռքերի եւ մարմնի համար։ Fleur Hypnotique-ն է, 15152 արտիկլով, ասեմ, որ Faberlic ֆիրմայից եմ ձեռք բերել եւ մենք միասին փորձարկել ենք եւ բնականաբար ձեզ ինֆորմացիա եմ տալու, ինչպես միշտ։ Մի փոքր պատմեմ իր մասին, ուրեմն քսուկ պարֆյում երկուսը մեկում ձեռքերի եւ մարմնի համար, խնամքով պարուրում է մաշկը, հաղորդում է փափկություն եւ առազգականություն եւ նուրբ փայլ, պարուրում է ուրեմն զգայարաններն արթնացնող հիասքանչ օծանելիքի բույրով, զգալիորեն փափկեցնում է մաշկը, վերադարձնում է առազգականությունն ու ճկունությունը, թողնում է գրավիչ եւ ծաղկային մրգային բույր, ոգեշնչված սիրով, շի յուղը, փափկեցնում է չոր մաշկը, վերականգնելով նրա առազգականությունը եւ ապահովելով հարմարավետություն երկար ժամանակ, զգացումը, նաեւ կոկոսի յուղը ինտենսիվորեն սնուցում է մաշկը եւ վերականգնում է հիդրոլիպիդային պատնեշը, քաղցր նուշի յուղը, որը նույնպես պարունակում է, տեսեք, ինչքան լավ բաներ կա իր մեջ։ Խոնավեցնում, հանգստացնում եւ փափկեցնում է մաշկը, հաղորդում է առազգականություն։ Բույրի բուրգերն են, վերին նոտաները բերգամոտ, լիչի, դեղձ, միջին նոտաները քաջվարդ, նարինջի ծաղիկ, հասմիկ, հիմնական նոտաներն են մուշկը, մամուռը, փայտային ակորդները։ Իրականում չգիտեմ, որ այսպիսի նոտաներ ունի, քանի որ ես սիրահար եմ հենց այդ նոտաների։ Միասին կբացենք եւ փորձարկենք։ Նշեմ, որ բավականին շատ է, 150 մլ է, երկար ժամանակ կարող եք օգտագործել։ Օ, բավականին լավն է։ Ի սկզբում թվում է, թե սուր հոտ ունի, բայց բացվում է։ Եկեք փորձենք։ Կարագի նման է, նշում։ Մեր ձեռքերի մաշկը կարիք ունի այսպիսի շեքի խնամքի, որը որ ես ինքս հավանում եմ ձեռք բերելով Faberlic ֆիրմայից։ Հրաշալի է, եթե իսկապես ուզում եք նուրբ շլեյֆ թողնել, ձեր ետևից կարող եք օգտագործել մարմնի ցանկացած հատվածի համար, ձեռքերին։ Կարագի պես ինքը հալվում է, նայեք։ Հրաշալի է։ Բույրը պարզապես պետք է օգտագործեք, փորձեք, քանի որ ամեն բան, ինչ որ ես իրականում ներկայացնում եմ, ձեզ ցուցադրում եմ, կարիք ունի փորձարկման։ Ամեն մեկս ունենք մեր ճաշակը եւ մեր նախասիրությունները։ Բայց հաշվի առնելով իմ վիդեոները, դուք կարող եք նաև ձեզ համար գտնել օգտակար, հաճելին եւ գեղեցիկը միասին, որը որ ես ցուցադրում եմ հենց։ Չգիտեմ, ես շատ հավանեցի։ Լինքը կտեղադրեմ նկարագրության բաժնում, ամենօրյա խնամք իրականացնելու համար շատ հարմար տարբերակ է։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար հետաքրքիր, յուրօրինակ, օգտակար վիդեոներ գտնեք, որոնք որ ձեռք կբերեք, կօգտագործեք ձեր ամենօրյա խնամքի, ձեր ընտանիքի անդամներին նվիրելու համար միգուցե, այսինքն այն ամենը, ինչ որ դուք հավանում եք։ Այսքան էր այս հետաքրքիր քսուկի մասին։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, հավանել վիդեոն եւ տարածել։ Կսպասեմ ձեր կոմենտներին։ Առայժմ։